բոլորին, այսօր վլոգի փոխարեն մի հատ սենց հետաքրքիր բան ենք ուզում նկարել։ Հետաքրքիրը ո՞րն է, աերոգրիլի մեջ ես ինձ այսօր լավ չեմ զգում, չեմ կարողանում էլի վլոգ նկարեմ, առավոտը դուրս ենք եկել խանութ, գնացել դեղ եմ խմել, որ մի քիչ լավ զգամ ինձ։ Անայդս է լավ չի զգում։ Այսօր մեր պապալոն մեր համար համով բան ա սարքում աերոգրիլի մեջ։ Մենք էլ ձեզ ցույց տանք ոնց ենք մենք անում։ Ունենք հավի ակարաչկաներ, այսինքն մեծ բուդը, երկու մասի ա բաժանում։ Ես այդ ընթացքում կարտոֆիլ եմ կլպում ու մի հատ էլ գազար պետք ա կլպեմ։ Անենք ու ձեզ ցույց տանք ինչ ենք անում։ Դամբուլ ա լղճած մեջը, կծու ծիծակ, մայանեզ, կարմիր բիբար, տոմատ ու մեղր, մի մեծ գդալ, քաղցրության համար, երեխեք ջան։ Всё։ Կարամել դառնա էլի։ Վերցրա էլի ափսոսը մեղրը։ Սոյա։ Երեխեք ջան, այս մեղրը, ռուսական մեղրը։ Անցած տարի ենք առել, մինչև հիմա լա ուտում ենք։ Մաքուր մեղր է էլի։ Քանի համով մեղր էր։ Ահ, կարտոֆիլներն եմ լվանում։ Գազարներն էլ հեսա լվանամ, որ սա խառնվի մեջը պետք է։ Երեխեք ջան, մենք մի քանի հատ աերոգրիլ ունենք, այս մի աերոգրիլը 12 լիտրանոցն է, իրար ռուչկան դուսն ալ անում ենք բերենք։ Հիմա նայում ենք ու դնում ենք, հա, ստեյկը, սենց ենք անում մի վայրկյան։ Ու միացնում ենք։ Չէ, 10 րոպե տվեց ստեյկը, չի կարա 10 րոպե լինի։ Արի լավ, ժամանակ ավելացնենք մենք։ Ստեյք չի գնում։ Ստեյք չի, հա։ Լավ, սպասեք հələ։ Ավելացնենք, թող մի 30 րոպե, ջերմաստիճանը լավ է։ Չէ՞։ Ավելի շատ լավ է։ Հա, կարանք իջացնենք, նայեք, ջերմաստիճանը իջնում է, լավ, բայց չենք իջացնում։ Ցույց էի տալիս ուղղակի։ Հիմա ինչ անենք, չի բարձրանում, 200 ամենաբարձրն է։ Կես ժամ հերիք, հա։ Չէ։ Էքսի առնելը։ Խելուրջ։ Հա, նա Անյան ասում է, երբ որ, չգիտեմ, խիա տենց ասում, ասում է, երբ որ ես եթե աղքատ ընտանիքում ծնված լինեի ու գնայի առանձին ապրեի, էշ բաներ էր խոսում, ասում է, ես մենակ սրանից կառնեի։ Աերոգրիլ։ Ապրես, արևս։ Տղեկ ինչպես միշտ խաղում են։ Մեր վաննան արդեն դրել ենք վերևի։ Ցույց չեմ տալու, որ Սիրուն անցում այն վիդեո անեմ, տեսնեք։ Դիկ, մեր, բա, երկու տենով է։ Բայց почему-то, նո։ Էլի կարտոշկա տակը։ Դու ֆրցնենք, որ էսի կարմիր։ Իսկ տակն է մի հատ կարաս նայենք, տենենք ոնց է կարտոշկա քեղը։ Հələ։ Երևի մի քիչ ջերմաստիճանը կամաց։ Չէ, չէ, եղավ։ Մենք вообще առաջ անգամ ենք էլի անում աերոգրիլով, տեսնենք ոնց է լինում։ Ինչ ես առաջ անգամ։ Էս է այդ բան։ Ձուկ արել ենք, ընտիր եղել է ձուկը, բայց սենց հավ խառը կարտոշկով բանով չենք դրել երբեք։ Ասեք, տեսեք, երեխեք, երկրորդ անգամ հանելուց հետո իսկապես բամբե, այո, այո։ Միսը եփել է, մը կարտոշկան էլ մի հատ նայենք։ Երևի Եվի կարտոշկան։ հակառակ չէ, սենց մի հատ է դարձնենք, միսը տակը թողենք, կարտոշկեն էլ վրա դնենք, հա։ Հիմա բանով բերեմ անեմ աշխարհը սրանցով, հա։ Էս անով ավելի հեշտ է։ Ինչ ասիշ ջան։ Կարտոշկեն։ Տարօրինակ է, լս ինքը երկու հատ էլ բան ունի, տեն ունի, խի տակից չի անում։ Ֆիգ его знает։ Ամենաուժեղն է էսի, в принципе։ Ահ, նայեք ինչ լավ ա եղել։ Ոլորում եմ գնամ բանը վերեմ։ Իրա բռնիչը դուրսն է։ Երկրորդ բռնիչ ունի, էլի։ Էս էլ սենց փոխեմ, մի քիչ էլ էս կողմը անի։ Ու պատրաստ է, արդեն կարանք հացի նստենք, շատ լավ եղավ, երեխեք։ Ինքը մեջն է էլի պահում, ես շատ եմ սիրում էս աերոգրիլով սարքածը, բա ձուկը, որ ձուկը հասկացանք խի արեց, որ ներքևը չի վառում, որովհետև սետկան պետք է իրա դրած լիներ, մենք սետկան հանել ենք, հա, հիմա որ տակը իրա սետկան ելներ, ինքը չոտքի սաղ կաներ։ Ոչինչ, մյուս անգամ պայման սետկան կանենք, տեսեք, ոնց ա եղել էսի։ Всё։ Մի 10 րոպե էլ թողում ենք ու իդեալական է։ Կարծում եմ արդեն, օհ, Անյալինա, ինչ լավ ա եղել։ Ծով միացնեմ, որպեսզի տեսնեք ինչ իդեալական ա եղել, հիմա կտեղափոխեմ ափսեի մեջ։ Ուղղակի նայեք, էս ինչ ա եղել, հալիմա, հալիմա, հրաշք պարզապես, ուֆ, հələ, հələ, էս ինչ ա եղել։ Be my girl։ Դե արժանացնել։ Մորը այտենց եք վերաբերվում ձեր, դրա համար էլ այտենց իմ հոգեկան Ղժում եմ երեքները, յանի ես չգնահատված մայր եմ։ Այտենց ինչ որ հավայի բաներ եմ անում եմ։ Հավեսա, ուրախանում եմ։ Տղեքը խաղ են առնում, իրանց PlayStation-ի համար Call of Duty են առնում նոր, նոր։ Հեսա չէ։ Հեսա հացը պատրաստ է, ձեզ ցույց չտվեցի, սպասեք։ Թարգմանած էլ։ Հա, հասկաց։ Հիմա всё, քաշում ա խաղում են ախպերս։ Последний рубеж. Անպայման շատ համեղ է։ Կհանդիպենք վաղը։